обработано 99,3%. Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի ղեկավար Վլադիմիր Չուրովը արդեն հայտարարել է, որ նախագահական ընտրությունների երկրորդ փուլ չի լինելու և որ Վլադիմիր Պուտինը հաղթել է հավաքելով 64%. Երկրորդ տեղում է կոմունիստ Զյուգանովը, ով հավաքել է 17%, և երրորդ հորիզոնականում է միլիարդատեր Միխայել Պրոխրովը, ով 1%-ով անսպասելի առաջ է անցել նախագահական ընտրությունների վերջին 20 տարիների մշտական մասնակից Վլադիմիր Ժիրինովսկուց. Որ Պուտինը կհաղթի այս ընտրություններին հայտնի էր. Ինտրիգը միայն նրանում էր, թե կլինի երկրորդ փուլ, թե ոչ։ Спасибо всем, кто сказал да. Անդիմությունը արձանագրել է մի քանի հազար խախտումներ, կարուսելներ այդ թվում, իսկ հաղորդող նախագահ Դմիտրի Մեդվեդևը եւ Պուտինը երեք ընտրություններից հետո Մանեժնե հրապարակում հայտարարել են, որ ընտրությունները արդար են եւ իրենք հաղթել են արդար պայքարում։ Я вас спросил однажды: мы победим? Мы победили! Հայտարարել է Պուտինը եւ նույնիսկ արտասվել. Мы победили в открытой и честной борьбе. Իդը պանդիմադիր թերթերն ու դիտորդները նկատում են, որ Պուտինի կողմնակիցների միտինգի մասնակիցներին միտինգին մասնակցելու համար փող են բաժանել 700 ռուբլի։ Ավարտվեց ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների Ռոբերտ Բրատկեի, Իգոր Պոպովի եւ Ֆրանսիայի համանախագահ Ժակ Ֆորի հանդիպումը, Լեռնային Ղարաբաղի նախագահ Բաքո Սահակյանի եւ արտգործնախարարի պաշտոնակատար Վասիլի Աթաջանյանի հետ։ Իդե Ֆրանսիայի համանախագահն իր պաշտոնավարության ընթացքում առաջին անգամն է Լեռնային Ղարաբաղում, ով էլ հանդիպումից հետո լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ չնայած շատ է կարդացել Ղարաբաղյան հակամարտության մասին, սակայն ոչինչ ասել դեռևս չի կարող։ Ղարաբաղ Это значит, что если я много прочитал раньше, я ничего не знаю. Մեկ ամսից լրանում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների գործունեության 20-ամյակը եւ այն հարցին, թե ինչպես են իրեն գնահատում այդ ընթացքը, Իգոր Պոպովը նշեց, որ իրենց գործունեության հիմնական ձեռքբերումն այն է, որ հակամարտությունը չի տեղափոխվել թեժգից։ Այդ համատեքստում ռուսաստանցի համանախագահն ավելացրեց, որ վերջին տարիներին սկսել են աշխատել հակամարտության կարգավորման հիմնական սկզբունքների վրա, ինչը սակայն ընդանում է դանդաղ տեմպերով, չնայած որ առաջընթաց կա, ընդգծում է Իգոր Պոպովը։ Работа, к сожалению, ведется медленнее, чем хотелось бы, но тем не менее прогресс очевиден. Об этом, в частности. Մեր այն հարցին, թե արդյոք կարելի է կարգավորման գործընթացում ինչ-որ համաձայնության հասնել միջև Հայաստանում եւ Ադրբեջանում կայանալիք ընտրություններ, ամերիկացի համանախագահը պատասխանեց, որ ընտրություններ սպասում են ոչ միայն Ադրբեջանում եւ Հայաստանում, այլ նաեւ իրենց երկրներում, եւ դա չի նշանակում, որ իրենք կդադարեն աշխատել, բնականաբար շարունակելու են աշխատանքը։ This is not an issue that can be left, that we need to continue the work. Ավելացնեմ, որ համանախագահները Ադրբեջանում կլինեն մարտի 5-ին։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը այսօր ամփոփելով թիմի անցած շաբաթ անցկացրած երկու ընկերական հանդիպումները համոզմունք հայտնեց, որ հավաքականում մեծացել է մրցակցությունը եւ 3-4 ֆուտբոլիստների առանց վարանելու առաջիկայում կարողանա ընդգրկել հիմնական կազմում։ Ընկերական խաղերը մարզիչի կարծիքով առաջին հերթին հենց երիտասարդների կարողությունները ստուգելու համար են։ Նայել են մոտ ռեզերվը, որը այսօր պատրաստ է համալրելու ազգային հավաքականը, քանի որ մենք դեռ այդ կայացման փուլում ենք։ Ճիշտ է, կարևոր է նաև արդյունքը, դա հոգեբանական խթան է, բայց եթե մենք ընկնենք արդյունքի հետևից, հաստատ չենք տենա այն, ինչ որ ուզում ենք տենալ։ Մնացածը ըստ ինչ պլանավորել ես, նորից կրկնեմ, շատ հարցերի պատասխաններ ես ստացա ու ես հաստատ կարող եմ ասել, որ մեր հավաքականում մրցակցությունը հիմա ավելի շատացել է։ Վարդան Մինասյանը նաև իր տպավորությունը հայտնեց հավաքականի կազմում առաջին խաղն անցկացրած Արազոզբիլիսի մասին, ով հիշեցնենք, հենց առաջին խաղում գոլի հեղինակ դարձավ։ Շատ հեշտ մերվեց ինքը կոլեկտիվի հետ, չնայած դա ավելի շատ երևի մեր կոլեկտիվի կողմից էր, ինքը շատ լավ ընդունվեց։ Ինչ վերաբերում է, ու ինքը շատ պոզիտիվ մարդ է, շատ դրական, դա շատ կարևոր է։ Ինչ վերաբերում է իր խաղային որակներին, ճիշտ ասած, Սենց ավելի մոտիկից նայելով իրան, ես հասկացա, որ ինքը մեզ շատ օգուտ է տալի, չնայած ասեմ, որ սա ինքը դեռ իր լրիվ հնարավորություններով չխաղաց, ինքը իր պոտենցիալը ավելի շատ է։
Անդրադառնալով դարպասապահի խնդրին Մինասյանն ասաց, որ դա անհանգստացնող է, ունեն ցուցակ, փորձարկում են եւ կընտրեն օպտիմալ տարբերակը։ Հիշեցնենք, թիմի փորձառու դարպասապահ Ռոման Բերեզովսկին առաջիկա 1 պաշտոնական խաղը բաց կթողնի որակազրկված լինելու պատճառով։ Դա այնտեղն է, որտեղ ժամանակ է պետք նույն դարպասապահին։ Դարպասապահը ինքը դառնում է դարպասապահ 26-27 տարեկանից հետո։ Այսինքն, երբ որ փորձը հավաքում լինում են, հա, բացառություններ լինում են, բայց դրանք արդեն տաղանդներ են։ Արհասարակ Վարդան Մինասյանը իր թիմում ֆուտբոլիստերին ընդգրկում է 3 չափանիշներով։ Նա պետք է համապատասխանի թիմին իր խաղամակարդակով, ոճով եւ որ ամենակարևորն է, ըստ մարզիչի, հայրենասիրությամբ։ Ես ձեզ հավատացնում եմ, չկա տենց հայազգի ֆուտբոլիստ, որը դուրս մնա մեր ուշադրությունից։ Բոլորին մենք հետևում ենք, բոլորի հնարավորություններին ծանոթ ենք։ Եթե այս կամ այն ֆուտբոլիստը չի հրավիրում հավաքական, ես ինչքան գիտեմ, հիշում եմ, մի առիթով ասել եմ, դա չի նշանակում, որ ինքը ինչ-որ վատ ֆուտբոլիստ է կամ ուղղակի այդ բանին չի համապատասխանում այս 3 չափանիշներին։ Հա, կան ինչ-որ բաներ, որոնք բնությունից մարդկանց առի մեջ է, դու չես կարող ուղղել մանավանդ այդ տարիքում, բայց համենդեպս բոլորին էլ շանս տրվում, բոլորին։ Մայիսի 31-ին Հայաստանի հավաքականը հերթական ընկերական հանդիպումը կանցկացնի Հունաստանի ընտրանու հետ, իսկ օգոստոսին Երևանում կհյուրընկալի Բելարուսի թիմին։ Վարդան Մինասյանի խոսքով այս խաղերը արդեն հիմնական նախապատրաստությունը կլինեն արդեն աշնանը մեկնարկող աշխարհի առաջնության ընտրական փուլի համար։ Հիմա մարզիչի համար առաջին պայմանն է, որ ֆուտբոլիստները վնասվածքներ չունենան։ Թող Աստված դա իրանք լինեն առանց վնասվածքների, լինեն լավ ֆունկցիոնալ վիճակում, առավանդ գիտեք հիմա մենք եթե չեմ սխալվում 14-15 լեգիոներ ունենք, որոնք հանդես են գալի արտասահմանում, կան մի քանի ֆուտբոլիստներով հենց հիմա հետաքրքրվում են։ Ու դա միայն լրիվ դրական է, որովհետև ես արդեն ասացի, որ արդեն մեծ թվով լեգիոներներ ունենք, իսկ դրսում խաղալը դա ընդեղի տեմպը եւ արագությունը արդեն լրիվ համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Որ ֆուտբոլիստն է առաջ տանում թիմը, հարցին Հայաստանի հավաքականի մարզիչը կարճ պատասխանեց. Բոլոր, անխտիր։ Չկա իմ համար առաջնային կարևոր, այդտեղ լավագույններն են։ Ամենամեծ քանակությամբ դիզվառելիքը 2700 տոննա բաժին է ընկնում Գեղարքունիքի մարզին, ամենաքիչը Սյունիքի եւ Վայոց ձորի մարզերին 300-ական տոննա։ Հաշվարկն արված է ըստ մարզերի համայնքային հողատարածքների։ Դիզվառելիքի մատակարարում նապահովելու է ֆլեշ ընկերությունը։ Կառավարության եւ ֆլեշ ընկերության միջև կնքված պայմանագրի համաձայն կառավարությունը 1 լիտր դիզելային վառելանյութը ֆլեշից գնելու է 440 դրամով, իսկ գյուղացուն հատկացնելու է 350 դրամով։ Այդ նպատակով փետրվարի սկզբին կառավարությունը որոշեց 2012 թվականի առաջին եռամսյակում գյուղնախարարությանը հատկացնել ավելի քան 1 միլիարդ 327 միլիոն դրամ։ Դիզվառելիքի մատակարարումն արդեն սկսվել է։ Կառավարության հաշվարկներով հանրապետության մարզերին պետք է հատկացվի ընդհանուր առմամբ 12600 տոննա դիզվառելիք։ 12600 տոննայի ընդհանուր 5 միլիարդ 164 միլիոն դրամ արժեքից ամսի 2-ի դրությամբ հավաքագրվել է մարզերից 937 միլիոն 118 հազար դրամ, կամ ընդհանուր գումարի 18.1%-ը, որից 1521 տոննա կամ վերածած 0.1 ցելսիուսի 1 տոննան 1171 լիտր գործակցով բաշխվել է 1 միլիոն 779 920 լիտր։ Փոխնախարարը նկատում է, որ դիզվառելիքի գումարների հավաքագրման հարցում ամենաակտիվը Գեղարքունիքի մարզն է, որտեղ հավաքագրվել է ամբողջ գումարի 29.5%-ը։ Գումարը ընդհանրապես չի հավաքագրվել Վայոց ձորի մարզում, փաստում է Պաշտոնյան, այդ մարզի համար նախատեսված է եղել 300 տոննա դիզվառելիք։ Արարատի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Տիգրան Վիրաբյանը Ազատության ռադիոկայանի հետ զրույցում մանրամասնեց, որ մինչ օրս մարզի 97 համայնքներից միայն 7-ն են վճարումներ կատարել դիզվառելիքի համար։ Լուսարատում մի տղամարդ, ով ներկայացավ Բարգավաճ Հայաստան կուսակցության անունից, ասաց, որ Գագիկ Ծառուկյանը բարեգործական նպատակներով կառավարության հատկացրածից ավելի էժան գնով 1 լիտրը 300 դրամով դիզվառելիքը տրամադրելու է գյուղացուն և ոչ կանխիկ գումարի դիմաց։ Իսկ շատ կան գյուղից ուզողներ։ Շատ, ահա որ։ Հա։ Երևի դա է, հա, պատճառը, որ կառավարության ծրագրից գյուղից չեն օգտվում Լուսարատից։ Որտեվ 300-ով է կարելի։ 300-ը նախ փողը վեգարելա, նախ փող ես չունեմ։ Ծառուկյանը պարտքով է տալիս։ Պարտքով չի տալիս։ Խաղը կանձնենք պահի, բարեգործական օգնություն։ Հա։ Խաղը հանձնելուց հետո փողը ստանալու ժամանակ կպահի։
Հա։ Այդ գումարը դրա դիմացը պահի։ Արարատի մարզի մեկ այլ գյուղում փոքր վեդիում էլ դիզվարելիքի համար գումարների հավաքագրումը նախատեսվածից 6% չէր կազմում։ Գյուղացիներից մեկն էլ, ով չցանկացավ խոսել ձայնագրիչի առաջ, ասաց, որ ավելի լավ կլիներ ֆլեշին սուբսիդավորելու փոխարեն կառավարությունն այդ գումարն իրենց տրամադրեր։ Իրենք էլ դիզվարելիք կգնային անհրաժեշտ քանակությամբ, քանի որ շատ վերցնելու դեպքում պահելու տեղ չունեն։ Փողը տալը նշանակում է նվեր տալ։ Փողը տալուց հետո ոչ մեկս համոզված չէ, որ այդ փողը վարելիք է իրեն աշխատանքները կազմակերպելու համար։ Թե այդ վարելիքը, թե այդ գումարը տարբեր նպատակներով է օգտագործում։ Պետության կողմից այդ դեպքում և սիլիտրան, և սերմացում, ինչի ենք սերմացու տալի, փող տանք են։ Սա քաղաքականություն է, որպեսզի մենք հողը օգտագործենք օգտագործողների կողմից, ոչ թե մենք սոցիալական անապահով խավի նման կարողանանք ֆինանսական օգնություն օժանդակություն։ Անցել է դրա ժամանակները։ Ինչ վերաբերում է ծրագրի ժամկետներին, ապա փոխնախարարի խոսքով, մինչև մարտի 15-ներ նրանք կարող են գումարները հավաքագրել, և մարտի մինչև 20-ներ կարող են ստանալ։ Դա ֆիքսված ժամկետներ, բայց ես համոզված եմ, այդ ժամկետների փոփոխությունը կառավարությունը կարող է նաև վերանայել։ Երևանի Զվարթնոց օդանավակայանում այսօր տեղի ունեցավ նոր VIP սրահի բացման առողջությունը։ Սրահը կսպասարկի նաև պաշտոնական պատվիրակություններին։ VIP սրահն ունի առանձին մուտք և առանձնացված ավտոկայանատեղի։ Նորաբաց սրահից կարող է օգտվել ցանկացած ուղևոր վճարելով 30,000 դրամ։ Գումարի դիմաց ուղևորներն իրավունք ունեն անցնել անհատական հաշվառում անվճար օգտվել սրահի ծառայություններից։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ օդանավակայանում է երևում երկրի դեմքը, պետք է խոստովանեմ, որ նախկին պաշտոնական պատվիրակությունների սրահի ծառայությունները նման բարձր որակի չէին, լրագրողների հետ զրույցում ասաց քաղաքացիական ավիացիայի վարչության պետ Արտյոմ Մովսեսյանը։ Առավելապես բավարարում է ցանկացած վճախնդիր ուղևորի պահանջներին։ Ծառայությունները նույնն են, այսինքն ոչինչով չեն տարբերվում։ Այստեղ ուղևորները պետք է անցնեն հաշվառում, պետք է անցնեն սահմանային հսկողություն, բոլոր ծառայությունները այստեղ տեղակայված են, և ծառայությունները ինչ-որ չափով ավելացված են։ Սրահի բացմամբ ավարտին հասցրեցին 2011 թվականի սեպտեմբերին շահագործման հանձնված նոր ուղևորային համալիրը։ Կարմիր ժապավենը կտրելուց հետո լրագրողներին ասաց օդանավակայանի գլխավոր տնօրեն Մարսելո Վենդեն։ Ընդհանուր ուղևորների 2-3% են կազմում։ Տարեկան 50-60 ուղևոր։ Իրենք իրավունք ունեն առանձին անհատական հաշվառում անցնել։ Ունեն այս բոլոր հարմարությունից և անվճար օգտվելու։ Եվ նաև եթե ցանկություն ունեն, կարող են գնալ բիզնես լոնջ։ Իսկ ուղևորները, որ այստեղ օգտվելու են, անվճար են։ Մեքենան ձեզ բերում աստեղ, քելի պաշտոնական պատվիրակություն եք, հիմա սա էլ արդեր պրիվիրով տեսնեն տեղ։ Մարտի 8-ին ընթարաջ մեկնարկել է տարվա գեղեցիկ ցուցահանդեսներից մեկը՝ Expo Beauty 2012-ը։ Արդեն 8-րդ անգամ անցկացվող ցուցահանդեսին առանձին տաղավարներով իրենց ապրանքներն են ներկայացնում առողջության և գեղեցկության ոլորտում տեղական արտադրողներն ու մատակարարները։ Նրանք կանանց են առաջարկում կոսմետիկ միջոցներ, զարդեր, աքսեսուարներ, խնամքի պարագաներ, հագուստ, ծաղկեփնջեր, սպա կենտրոնների ծառայություններ, հարսանեկան զգեստներ և այլն։ Ցուցահանդեսին ներկայացված են 60 կազմակերպություններ, որոնցից երկուսը արտասահմանյան։ Ցուցահանդեսի ընթացքում կանայք հնարավորություն ունեն անվճար խորհրդատվություն ստանալ մասնագետների կողմից, հարդարել դեմքը, մատները լուսանկարվել և նույնիսկ մերսում ստանալ։ Սա նաև լավ հնարավորություն է կազմակերպությունների համար գործնական կապեր հաստատելու։ Օրինակ, ուկրաինական մի կազմակերպություն գործընկեր է փնտրում այստեղ, և այս ցուցահանդեսի միջոցով համոզված եմ, որ կգտնի։
Երեք օրերի ընթացքում նախատեսված են մրցութային միջոցառումներ, Miss Expo Beauty 2012 ցուցադրումները, վարպետության դասընթացներ, լուսանկարի, ծաղկային կոմպոզիցիաների մրցույթներ։ Չնայած տաղավարների քանակին այցելուներն այնքան էլ շատ չէին, կազմակերպությունների ներկայացուցիչների խոսքով Հայաստանում ցուցահանդեսային մշակույթը դեռևս չի զարգացել։ Ամեն անգամ մենք ծնունի քաջախ ցուցահանդեսը James Studio-ն ապրիլի 4-ից 4-ամյա ցուցահանդես ունեցել, բայց չի ասի թե այդ ցուցահանդեսները արդյոք տալիս են։ Ամեն անգամ ցուցահանդես անում ես, ուսին ես, որ ինչ-որ մի քանի մարդ ավել կճանաչի կամ բան կա, մի քիչ ավելի շատ հայտնի, բայց այնպես արդյոք չկա։ Սովորաբար նույնիսկ գեղանկարների ցուցահանդեսներում ոնց առաջորդը գալիս են սա ծանոթները բազմանորեն ներկայաստանում են, որ եկել են, դրանից հետո մնում ավելի երկու հոգի տես ծանոթ բալեկան, որ եկան, եկան, թե չէ մասսայական բնույթ ինձ թվում է չի կրում։ Եվ տեղեկատվության պակաս, նաև մասնակիցների քանակության ուժի պակաս կամ հետաքրքիր ինչ-որ բաներ լինել։ Այցելուների կարծիքով ցուցահանդեսների անհրաժեշտություն այսօր իսկապես կա, քանի որ մեկ վայրում գտնում ես այն, ինչ անհրաժեշտ է գեղեցիկ եւ խնամված լինելու համար։ Արդյունավետ ամառի գալիս նայում եմ, տեսնում եմ, իսկ կարող է ժամանակ չլինի դինար տարբեր խանութներ, իսկ դեռ ամբողջը մի տեղ է, էլի։ Մարտի 8-ին ընթարացած ես, ինչ որ բան ընտրեցիք արդեն։ Մարտի 8-ին չէ, դեռ ոչ, թողի մամուսին ընտրի։ Ճիշտն ասած, նորություններ ուղղակի գալ տեսնել, չգիտեմ, երևի բիժուտերիան ավելի շատ ու շատ ուր է գալիս ես, արդեն էքսպոները որ քիչ-քիչ չատանում են Հայաստանում, շատ ուր է գալիս ու հետաքրքիր է շատ։ Տաղավարներից մեկում սեփական աշխատանքները ներկայացնող Մելինե Մելիջանյանն անդրադարձավ Հայաստանում կնոջ եւ առհասարակ երիտասարդի համար բիզնես սկսելու դժվարություններին։ Խանութ եթե ուզում ես, պետք է արդյոք լինի, որովհետեւ սեփական տարածք հիմա բոլորը չի որ ունեն։ Արենդայով սաղ գումարը գնում արդյոք արենդայի համար։ Եվ որպես ինը թարգային եւ այլ դաշտերի դարձ։ Եթե լավ լիներ, մենք մեր խանութը չենք փակի։ Մարզահաղորդարարական համալիրներից մեկի մարքեթինգի մասնագետ Լիլիթ Խանամիրյանը ներկայացրեց կենտրոնի բազմազան ծառայությունները՝ ֆիտնես, ջրային մարզումներ, մարզասրահներ, մարմնի եւ դեմքի մերզում։ Մեր այն հարցին, թե արդյոք մեր տնային տնտեսուհիները կամ միջին եկամուտ ունեցող կանայք կարող են օգտվել դրանից, պատասխանեց. Դա մտածելակերպի խնդիր է եւ մենք էլ մեզ համար, թե սպորտային համալիրը առաջնային իր համար դրել է սկզբունք, որպեսզի սպորտը դառնա հասարակության հասնի հասարակության ավելի լայն շերտերին եւ դառնա ընտանեկան մի զբաղմունք եւ ժամանակ անցկացնելու վայր։ Իսկ ինչ վերաբերում է սպասարաններին, այդտեղ մի քիչ ավելի օրինակ շատերը անցնում են եւ ասում են մեզ էլ ոչինչ պետք չի, մեզ էլ ոչինչ չի կարող օգնել, դա շատ ցավալի է, որովհետեւ ցանկացած քին պետք է ուզի հետևել իրեն։ Առաջերտին պետք է սիրես ինքը։ Եվ կարծում եմ նման ցուցահանդեսները պետք է ինչ որ ձևով կարողանան սկսել փոխել կանանց մտածելակերպը։ Որ աշխատանք չունեն, իսկ տանանստացքինը մի քիչ ավելի համանախակում է իր հնարավորությունները, եւ ֆինանսապես եւ ընդհանուր առմամբ մեր մենտալիտետից ելնելով մենք մի քիչ ավելի չենք սիրում ես խնամել, առավելևս եթե չենք աշխատում։ Հիմնականում դրա դա է։ Իսկ ես մի ամսակը առիթ, հա։ Մի ամսակը առիթ է, մի քիչ ավելի մեզ կանացի զգալու, մի քիչ ավելի ուշադրության կենտրոնում լինելու, սակայն չեմ ասի, որ ինչ-որ մի բան ընդհանուր փոխվում է։